Տեր, ես եկել եմ քեզ հետ խոսելու, ոչ թե պարզապես աղոթելու, այլ անկեղծ զրուցելու։ Կյանքը այնքան արագ է անցնում, իսկ ես հաճախ չեմ էլ հասկանում, թե ինչ եմ ուզում ասել քեզ, բայց ես գիտեմ մի բան, դու այստեղ ես, հենց հիմա, հենց այս պահին, դու միշտ լսում ես, նույնիսկ երբ իմ ձայնը լռում է, եւ հիմա Տեր, ես ուզում եմ խոսել, ուզում եմ, որ լսես ինձ, ուզում եմ, որ օգնես ինձ լսել քեզ։ Տեր, կան օրեր, երբ իմ հոգին ծանրանում է, կան օրեր, երբ թվում է ես մենակ եմ այս աշխարհում, երբեմն մարդիկ չեն հասկանում ինձ, երբեմն ինքս ինձ չեմ հասկանում, ինչու են երբեմն այսքան դժվար օրեր գալիս, ինչու են կանչերս մնում անպատասխան, ինչու է լինում, որ աղոթում եմ, բայց ոչինչ չի փոխվում, բայց ես գիտեմ, Տեր, որ դու երբեք չես թողնում ինձ, դու լսում ես անգամ այն բառերը, որոնք ես չկարողացա արտասանել, եւ դու աշխատում ես իմ սրտում, նույնիսկ երբ ես չեմ զգում քո ներկայությունը։ Տեր, ես թույլ եմ, ես հաճախ սխալվում եմ, երբեմն ես անում եմ այն, ինչ գիտեմ սխալ է, բայց հետո զգում եմ դատարկություն, ես գալիս եմ քեզ առանց ձևականությունների, առանց կատարյալ լինելու ձգտման, ես գալիս եմ այնպես, ինչպես կամ, դու ընդունում ես ինձ, Տեր, այսպես, իմ սխալներով, իմ տկարություններով, ես վախենում եմ, որ երբեմն արժանի չեմ քեզ, բայց գիտեմ, որ քո սերն ավելի մեծ է, քան իմ թուլությունները, օգնիր ինձ, Տեր, սովորել, տեսնել ինձ այնպես, ինչպես դու ես տեսնում, օգնիր ինձ ներել ինքս ինձ, ընդունել ինքս ինձ և գնալ առաջ։ Երբեմն հավատքը դժվարանում է, երբեմն ես սպասում եմ պատասխաններ, բայց դրանք չեն գալիս, երբեմն ես աղոթում եմ, բայց չգիտեմ լսում ես արդյոք, և այն ժամանակ գայթակղությունը մեծ է մտածելու, որ ես մենակ չեմ, բայց ես հիշում եմ, դու խոստացել ես, ես ձեզ հետ եմ ամեն օր, գուցե քո պատասխանները ուրիշ ձև են գալիս, գուցե երբեմն պատասխանն ուղղակի համբերություն է, գուցե երբեմն պատասխանն ինքս եմ, իմ ընտրությունների, իմ որոշումների միջոցով, Տեր, օգնիր ինձ հավատալ նաև այն օրերին, երբ չեմ զգում քո ներկայությունը, օգնիր ինձ վստահել, որ երբ ես չեմ տեսնում լուծումները, դու արդեն աշխատում ես դրանց վրա։ Ինձ սովորեցրու սիրել, անխոս, առանց ակնկալիքի, առանց սահմանափակումների, սովորեցրու սիրել ոչ միայն նրանց, ովքեր ինձ են սիրում, այլ նաև նրանց, ովքեր ինձ ցավ են պատճառել։ Տեր, ես խնդրում եմ, սովորեցրու ինձ ներել, ոչ թե արդարացնել, այլ ներել, ոչ թե մոռանալ, այլ թողնել անցյալը ու ազատվել դրանից, որովհետև միայն ներումն է ազատագրում։ Եվ ես գիտեմ, Տեր, որ քո սերը միշտ ինձ հետ է, այն ինձ պահում է, պահպանում է, առաջնորդում է։ Ես չգիտեմ, թե ինչ կլինի վաղը, չգիտեմ ինչ փորձություններ են սպասվում, բայց ես վստահ եմ մեկ բանում, դու ինձ հետ ես, և հենց այդ միտքն ինձ ուժ է տալիս, երբ ես ընկնում եմ, դու ինձ վեր ես բարձրացնում, երբ ես հոգնում եմ, դու ինձ խաղաղություն ես տալիս, երբ ես վախենում եմ, դու ինձ նոր հույս ես տալիս, Տեր, ես վստահում եմ քեզ։ Եվ հիմա, Տեր, ես ուզում եմ լռել, ուզում եմ պարզապես լինել քո ներկայության մեջ, խոսքերն արդեն ավելորդ են, դու արդեն գիտես իմ սիրտը, ես կլռեմ և թույլ կտամ, որ քո ձայնը հնչի իմ ներսում։ Աստծո հետ շարունակվող զրույցը, Աստծո հետ զրույցը երբեք չի ավարտվում, այն շարունակվում է ամեն օր մեր սրտերում, մեր մտքերում, մեր ընտրություններում, և երբ թվում է, թե նա լռում է, գուցե հենց այդ լռության մեջ է նրա պատասխանը, քո կյանքը մի պատահականություն չէ, դու մենակ չես, Աստված այստեղ է, հենց հիմա քեզ հետ է։